Հայաստանում առողջության համապարփակ ապահովագրության համակարգը կներդրվի 3 փուլով, այն կմեկնարկի 2026 թվականին։ Լրագրողների հետ հանդիպմանն ասաց առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, ընդգծելով, որ պետական բյուջեում ծախսերն արդեն հաշվարկված են։ Մենք սկսում ենք 2026 թվականից ներառելով բնակչության հետևյալ խմբերը։ Մինչև 18 տարեկան երեխաները պետության 100% սուբսիդավորմամբ կներառվեն ապահովագրության համակարգ, 65 տարին լրացած քաղաքացիները ևս 2026 թվականից կներառվեն ապահովագրության համակարգ։ Ես այս մասը ուզում եմ շեշտադրել, կարևորել եւ համարել, որ մեր պետության հանձնառությունը մեր քաղաքացիների հանդեպ, ովքեր որ տարիներով աշխատել են, ներդրում են ունեցել մեր երկրի զարգացման, կայացման մեջ, մենք ի վերջո կկարողանանք հասցեագրել նրանց առողջական խնդիրները։ Առաջին փուլում ապահովագրության համակարգում կներառվեն նաև 18-ից 65 տարեկան հաշմանդամություն ունեցող քաղաքացիները, 28 եւ ավելի անապահովության բալ ունեցողները եւ 200,000 դրամից ավելի ամսական եկամուտ, աշխատավարձ եւ դրան հավասարեցված վճարներ ու այլ եկամուտներ ունեցող անձինք։ Մենք այս քայլը անում ենք հնարավորինս մեծ թվով քաղաքացիների ներառելու առաջին փուլով։ Գալով ընդառաջ աշխատող քաղաքացիների պահանջին որոշում կայացրեցինք, որ այս սանդղակը կլինի 200,000 դրամից ավել ստացողներին առաջին փուլով կներառենք ապահովագրության շրջանակներում։ Այս անձանց թիվը մոտ 190,000 է։ Նախարարի խոսքով ապահովագրական փաթեթն առաջին փուլի համար սահմանվել է 129,600 դրամի շրջանակներում։ Այն իր մեջ ներառում է կանխարգելիչ, վաղ հայտնաբերմանը ուղղված սկրինինգային ծրագրեր, հիվանդանոցային ծրագրեր, դեղորայքային ապահովում, շտապօգնության ծառայություններ եւ այս ծառայությունները հստակ կառավարության որոշմամբ սահմանվելու են։ Ընտրել են այն հիվանդությունները, որոնք առավել հաճախ են մահվան պատճառ դառնում։ Նախարարը հավելեց, որ առաջին փուլը կվերաբերի 1,600,000 քաղաքացու, որոնք վերջին 183 օրն ապրել են Հայաստանում։ Ըստ Ավանեսյանի, Հայաստանում ռեզիդենտ լինելը կարևոր է, քանի որ միջոցները հատկացվելու են պետական բյուջեից, որը գեներացնում են Հայաստանի քաղաքացիները։ Անդրադառնալով բոլոր մարզային բժշկական կենտրոնների առողջապահության նախարարության ենթակայության տակ անցնելու հետ կապված մտահոգություններին, նախարարը նշեց, որևէ բժշկական կենտրոն չի փակվելու, չի կրճատվելու եւ դրանք շարունակելու են աշխատել իրենց տեղերում։ Պետությունը վերջին տարիներին մեծածավալ կապիտալ ներդրումներ է իրականացրել մարզային կենտրոնները կառուցելու, վերակառուցելու, հագեցնելու վրա եւ այս քաղաքականությունը շարունակվելու է։ Այս պահին էլ մենք ունենք միայն նախարարության շրջանակներում առողջապահության նախարարության կողմից իրականացվող մոտարպես 13 շինարարական ծրագրեր, որոնք որ շարունակելու են։ Անահիտ Ավանեսյանի խոսքով միավորման պարագայում բոլոր բուժհաստատություններում անհրաժեշտ մասնագետներ ներգրավելու հնարավորություն է լինելու։ Սյունիքի օրինակի վրա բերեմ։ Մենք ունենք շատ նեղ մասնագետներ, որոնք որ պիտի հոսք ունենան պացիենտների եւ մասնագետը, որպիսի օրինակ սպասարկի մի քանի վիրահատությունների այսպես հավաքագրվի պլանայի եւ այդ սպეციფიկ վիրահատությունները իրականացվեն, դժվար է միայն Գորիսի բժշկական կենտրոնի համար նման մասնագետ պահելը։ Եվ մեր նպատակն է, որ այս միավորումների արդյունքում մենք ապահովենք, որ մասնագետները Կապանից, Գորիսից, Սիսյանից եւ Մեղրիից շատ հեշտությամբ ծառայությունները կարողանան մատուցել հենց տեղում, քանի որ արդեն չենք ունենալու մեկ ՓԲ-ից գործուղել մեկ այլ ՓԲ։ Նախարարը հավելեց, նախաձեռնության նպատակն է ունենալ միասնական տրամաբանությամբ եւ ծախսարդյունավետ կառավարվող բուժհաստատություններ, որ ծառայությունների դիմաց վճարումները ոչ թե տրամադրվեն կառավարչական, վարչական ուռճացված ծախսերը բավարարելուն, այլ բնակչությանը որակյալ բուժօգնություն տրամադրելուն։ Այս տարվա ապրիլից մարզային 42 բժշկական կենտրոնների լիազոր մարմինն է դարձել առողջապահության նախարարությունը։ Քրիստինե Թորոսյան, Ռաֆիկ Սողոմոնյան, լուրեր։